Kevin Pari Luis Asa Kevork Emin. Zerunin erin Pari Luis Asa Narang Gisovcha Hamari Mechen Yevir Chanigien Amenaravot Bor Tursien Kalis Noritz Havaritz Hartru Inchpes Kisheranza Narang Gisovcha Kisheren Arten Եվ երջանի գամեն արավոտ, որ այսօր էլ պարկաստուծո արդնցա։ Մի պարգացնի ձերունիներին, նրանք գիսով չապ պարգության մեջ են, ողջ կիշեր մահին ճագադ են գալիս, ուրախ են, որ էլի հաղթեցին։ Եվ պեր մի թնի նրանց ուսերին, ձերության պերը, Հերիք է նրանց։